Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Նիստը կսկսվի կպարզադրենք։ Բայց նիստի մենք հարցեր տալու հնարավորություն չունենք։ Ազգային ժողովին կտեղեկացնենք, որից հետո նիստից հետո հարցեր կտանք կպատասխանենք։ Ակցիայից է խանգարում պատասխանը։ Հարգելի գործընկերներ, նիստից հետո ես ազատ եմ ձեր բոլորի հարցերին պատասխանեմ։ Այս պահին թողեք շունչ քաշեմ, որ պատրաստենք նիստը։ Իսկ ճիշտ է, որ դուք եք հրահանգում ոստիկանների վայրագությունները։ Իսկ ո՞վ չլսեցիք իմ ասածը։ Որի՞ն ասեք։ Դուք եք հրահանգում փողոցային վայրագությունների փողոցի վայրագությունները։ Հերթական սուտ տեղեկություններով դաշտը ողողելու կարիք չկա։ Ո՞վ է պատրաստում։ Ինչ ասում որ վայրագությունները գործընկերները ոստիկանները։ Ես հիմա միևնույնն չեմ պատասխանելու, գործընկերներ խնդրում եմ, որ քանի տվեցի դուք ծուցի չնապացին։ Այո, շնորհակալ եմ։ Խնդրեմ։